Բարի ողջույն բոլորիդ։ Ղուկասի ավետարանի 18-րդ գլխի 6-րդ համարի մեջ Տեր Հիսուս Քրիստոս պատմելով անիրավ դատավորի առակը հետևյալն է ասում. Եվ Տերն ասաց. Լսեցեք, թե ինչ էր ասում անիրավ դատավորը. Իսկ Աստված արդարություն չի անի իր այն ծարաներին, որոնք գիշեր և ցերեկ աղաղակում են, և նրանց հանդեպ միայն համբերատար կլինի. Այո, ասում եմ ձեզ, նրանց իսկույն արդարություն կանի, իսկ երբ մարդու որդին կա, արդյոք երկրի վրա հավատ կգտնի։ Սիրելներ, մենք լինում է դեպքեր, երբ դժգոհում ենք ճակերտներով տիրոջ արդարության մասին, ասելով, որ անարդար է աշխարը, այս ինչ է տեղի ունենում, Աստված չի տեսնում այս ամեն ինչը։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս այսօր ասում է, որ ինչ եք կարծում, ձեր հայրը չի տեսնում այդ ամեն ինչը։ Եթե անիրավ դատավորը իր շահից ելնելով լսեց այրի կնոջ բողոքը և ցանկությունը, ինչ եք կարծում, արդարության հաստատողը, իրավունքի և կանոնի հաստատողը մեր կյանքի մեջ չի տեսնում այն ինչ, որ կատարվում է, տեսնում է։ Բայց Տեր Հիսուս Քրիստոս նաև հուշումը տվեց մեզ. Երբ Տերը գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա։ Ահա այստեղ է բանալին ըստիս։ Մենք արդյոք հավատ կունենք, որ պահանջում ենք Աստծո արդարությունը մեր կյանքի մեջ։ Արդյոք մենք կարողացել ենք մեր հավատքի շնորհիվ ցույց տալ, որ մենք արժանի ենք տիրոջ արդարությունը վայելելու։ Ուրեմն, սիրելիներս, այսօրվա ընթերցումը մեզ հիշեցնում է. նախ քո հավատքը շտկի, քո կարգավիճակը շտկի Աստծո առաջ, հետո Աստված իր արդարությունը ցույց կտա քեզ քո ճանապարհի մեջ։ Ուրեմն, սիրելիներս, վտանգավոր է, եթե մենք հավատքը կորցնենք և միայն պահանջենք Աստծուց։ Մենք իրավունքը չունենք այդ, բայց եթե հավատքը զորացնենք առանց պահանջի, միայն հավատքի ներկայությամբ, Տերն ինքը պիտի պատրաստ լինի ամեն վարգյան իր արդարության ճանապարհներով տանելու մեզ։ Աստված օրհնի ամենքիս։